Ծաղիկների տակ աճյուններ կամ բյուր սուրբ մանուկների, բույրերը նրանց հոգիներն են ջինջ երկրում թափառող, ես երեխայից ազատվող բոլոր սուտ մայրիկների խիղճն եմ ցնցելու մանկան ձայնիկով այս դատապարտող, ես սիածանի տողերին գրված վիշտը կընթերցեմ, չծնված մանկան հույսերը պայծառ, հույշերն անարատ, որ ծնողների անխուսափելի խիղճ դատին հանձնեմ, չծնված մանկան օրագիրն անհայտ։ Սաղմնային կյանքիս առաջին օրից իմ հրեշտակը հսկում եմ արմնիս ձևավորումը մայրիկիս օգնում։ Առաջին ամսին, ինչպես երկնքում մեր մոլորակը, ես փոքրիկ կապույտ մի կետի նման փայլում եմ, խոկում ու երազում եմ իմ ծնողների հոգու երկնքին նվիրել մի նոր գեղեցիկ աշխարհ։ Թեև մի փոքրիկ մարգարտի չափ է դեռ մարմնիկեին, բայց ես տենչում եմ մայրիկիս կյանքը զարդարել պայծառ, այլակերպվում եմ։ Հիմա ես տեսքով ինչպես մի մորի, լուռ աներջում եմ հայրիկիս կյանքին տալ համ և բուրմունք։ Այսպես օր-օրի ձևափոխվում եմ նման խմորի, ամպի պես մի պահ դառնում եմ ծաղիկ, ծկնիկ, տերեփուկ։ Հմուտ կերտում է կյանքի վարպետն ինձ և սերմից մի թույլ, ես ձեռք եմ բերում արդեն երեսիկ, ունեմ աչք և ունք։ Երրորդ ամիսն է, ձևավորվում են մարդկային գծեր, որ դեռ չափերով հիշեցնում են սոսկ մատնաչափիկին, մեղմ տրոփում է իմ սրտիկն արդեն և զգում եմ սեր, նուրբ երանություն մորս սրտի տակ անուշ ջերմագին, իսկ լուսադեմին ես թռչնակների համերգն եմ լսում, շուտով ծնվեի և ուրախություն բերեի մեր տուն։ Գիտեմ անուններն իմ ծնողների, պայծառ երազում նրանց եմ տեսնում և դեռ կիսարթում, դեռ փակ աչքերով տեսնում եմ լույսը ժպիտ Աստծու։ Չորրորդ ամիսն է, ես արդեն ունեմ ոտքեր, ձեռիկներ, իմ բերանիկին համբույրի համար շուրթեր են գծվում։ Հրեշտակն ասաց կունենամ խոշոր ծովի աչիկներ, երկար թռթիչներ, լուսնապայլ ճակատ, շնոր ու լավ ձայն։ Կլինեմ խելոք ու զվարթ մանկիկ, սիրունիկ ու զգոն։ Երբ ծնվեմ երկրում կլինի արև, անձրև, ծիածան, այդ օրը ինձնով կդառնա միշտ տոն, և ինձ բոլորը կսիրեն անչափ նվերներ կտան։ Այսօր հրեշտակն ինձ պատմեց կյանքի աշխարհի մասին, հոգիս պաշարվեց սիրով երկնքի մարդկանց նկատմամբ, բնությունն այնպես սիրեցի ես դեռ իմ չորրորդ ամսին, հրեշտակն ասաց լավ մարդ կդառնամ։ Տեսքով ես անշուշտ նման կլինեմ իմ ծնողներին, բայց պիտի հիշեմ, որ ի սկզբանե դեռևս երկնում Աստծուն է կոչել հայրիկ և մայրիկ հոգիս անմարմին։ Շուտով կծնվեմ, որպես պապերիս հույս ու շարունակում։ Բայց այսօր մայրս որոշեց վիժել, ազատվել ինձնից։ Ես աղերսեցի մի անիր մայրիկ, ձագուկիդ խղճա, բայց փոքրիկ էի, ձայնիկս շատ թույլ, չլսեց նա ինձ։ Մոտեցավ դանակն ու ես սարսափից ուզեցի ճչալ, սակայն ապարդյուն, ծվատեց մաշկս բամբակից էլ նուրբ, մի ինչ-որ բժիշկ հղիությունը կասեցրեց իմ նոր։ Ում ձեռքը գնաց թափել մանկասուր արյունս մատաղ, որում գարուններ կային նորանոր։ Ինչու կտրեցիք կապույտ գետակներն իմ երակների, ինչու պոկեցիք իմ նորատրոփ սրտիկն իբրև վարդ,
Ինչու սպանեցիք, միթե մարդկային խիղճը կների, երբ գազանն անգամ իր ձագի կյանքին չի բերում ավարտ։ Որ անաստվածի ձեռքը չդողաց, մորթել չբացված, թևն ապագայի ցորենի պես նուրբ, ոսկրիկներ կոտրել։ Ինչու հանեցիք իմ աչիկները Աստծու պարգևած, պատառոտեցիք ծաղկաթերթից էլ անարատ կոպեր։ Ինչու հատեցիք իմ ոտիկները, թևիկները ջինջ, փետուրից էլ նուրբ, մոմերից էլ սուրբ, ամբից երկնահուպ։ Ինչու քանդեցիք դեռ բույն տնակս հոգի ամփոփիչ, և թողեցիք որբ ու վտարանդի հոգիս լուսացուպ։ Խոլ մասնատեցիք մարմնիկս որպես մի հացի խմոր, երբ կյանքից զրկել իրավունք չունեք, նույնիսկ մի կոկոն, ում ձեռքը գնաց հատել գլխիկը որովայնում մոր, ուղեղի մեջ փող, խալաթին արյուն, բերանում ծամոն։ Միթե զլացաք ձեր օրվա հացից ինձ տալ մի կտոր, թող իմ բաժինն էլ ձեզ մնա հայրիկ։ Ես այնպես փոքրիկ, ցավս այնքան մեծ, հեռացա անզոր, որ ձեզ չնեղեմ, հոգսեր չբերեմ, ապրեք երջանիկ։ Միթե չերճարվի, որ ինձ հագցնեք թեկուզ մաշված շոր, ինձ զուգվել պետք չէր, դու զուգվիր մայրիկ։ Նույնիսկ նեղորին Աստված ձեզ կօգներ, որ ինձ խնամեք։ Միթե չգտաք տանը ինձ համար թեկուզ մի անկյուն, գուցե մանկանը գրկել էր ձեզ բեռ, դուք թեթև ապրեք, իսկ ինձ չհասավ ծննդյան մի օր, գոնե մի անուն։ Էլ մի երկյուղեք, ավելորդ հոգսով ձեզ շեմ խանգարի, կաթ չեմ պահանջի ու չեմ վրդովի հանգիստդ մայրիկ, օրոր ասելով չես հոգնի անքուն ձեզ գիշեր բարի, ջահել օրերդ ինձ մեծացնելով չես վատնի հայրիկ, զուր փող չեք ծախսի ինձ խաղալիքներ գնելու համար, ես չեմ կաշկանդի ձեր ազատ կյանքը, դուք ապրեք երկար, միայն երբ սխճակ, էլ ինչ իմանաք, որդին էի ձեր, թե ձեր դստրիկը, որ աշխարհ չեկա, չեք տեսնի երբեք, բայց ձեր հոգու մեջ կլսեք մի օր, թեկուզ արդեն ծեր, ինչ որ մանկան ձայն, օգնության կանչող մի ճիչ սրտաբեկ, հարազատ մի ձայն չծնված մանկան և կզգաք ամոթ, որ Աստված գութով գրկեց իմ հոգին և տարավ իր մոտ։